Զատիկը պատրաստելու և նշելու։ Հիմա շարունակում եմ կարդալ 20 համարից, Մատթեոս 26:20 համարից։ Եվ երբ որ իրիկուն եղավ 12-ի հետ սեղան նստեց, և նրանք ուտելիս ասեց. ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ձեզանից մեկը կմատնե ինձ, և նրանց ամեն մեկը շատ տրտմած սկսեցին նրան ասել. միթե ես եմ, Տեր։ Նա էլ պատասխանեց և ասեց. նա, որ ինձ հետ իր ձեռքը սկավառակի մեջ մտցրեց, նա կմատնե ինձ։ Իրավի մարդի որդին կգնա, ինչպես նրա համար գրված է, բայց վայ այն մարդին, որի ձեռով մարդի որդին կմատնվի, լավ էր նրան, թե այն մարդը ծնված չլիներ։ Հուդան էլ նրա մատնողը պատասխանեց և ասեց. միթե ես եմ, վարդապետ։ Նրան ասեց. դու ասեցիր։ Եվ նրանք դեռ ուտում էին, Հիսուսը հացն առավ, և օրհնելով կտրեց, և աշակերտներին տվավ և ասեց. առեք կերեք, այս է իմ մարմինը, և բաժակն առավ, գոհացավ, նրանց տվավ և ասեց. խմեցեք դրանից ամենքդ, որովհետև այդ է իմ արյունը, նոր ուխտի, որ թափվում է շատերի համար ի թողություն մեղաց։ Այս երկու-երեք համարները հստակ բացատրում է Քրիստոսի մեզ համար որպես զատիկ լինելու փաստը, որովհետև հստակ Քրիստոսը ցույց է տալիս, թե հացը և գինին ինչն էին խորհրդանշում, և ինչպես է հիմա նույն բանը Քրիստոսն անելու մեզ համար, իր արյունը որպես անմեղ գառ թափելու մեզ համար, որպեսզի մեզ ազատի մեղքի ստրկությունից, մեղքի գերությունից։ Եվ օրհներգելուց հետո դուրս ելան Ձիթենյաց Սարը, այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց. դուք ամենքդ այս գիշեր կգայթակղվեք ինձանից, որովհետև գրված է. ես հովիվը կզարկեմ և հոտի ոչխարները կցրվեն։ Այս դեպքում հովիվն ինքն է, ոչխարները աշակերտները։ Բայց իմ հարություն առնելուց հետո ձեզանից առաջ կգնամ Գալիլեա։ Այստեղ էլ ասում է, որ հարություն եմ առնելու։ Եվ Գալիլեա կգնամ, այսինքն կգաք, այնտեղ կհանդիպենք։ Պետրոսը պատասխանեց և ասեց նրան. թեև ամենքը գայթակղվեն քեզանից, ես երբեք չեմ գայթակղվի։ Հիսուսը նրան ասեց. ճշմարիտ ասում եմ քեզ, այս գիշեր դեռ հավը չխոսած 3 անգամ կուրանաս ինձ։ Հավը նկատի ունի բնականաբար աքաղաղին, որովհետև աքաղաղն է, որ դեռ մութ է լինում, դեռ լույսը չբացված, կանչում է։ Պետրոսն էլ նրան ասեց. եթե քեզ հետ մեռնելու էլ լինեմ, չեմ ուրանա քեզ։ Այնպես էլ բոլոր աշակերտներն էին ասում։ Այն ժամանակ Հիսուսը նրանց հետ մի տեղ եկավ, անունը Գեթսեմանի, և ասեց աշակերտներին. այստեղ նստեցեք, մինչև որ ես գնամ աղոթ քանեմ այնտեղ։ Եվ Պետրոսի և Զեբեդիայի 2 որդկանց իր հետ առավ, սկսեց տրտմել և վշտանալ։ Այն ժամանակ նրանց ասեց. հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք և ինձ հետ արթուն կացեք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ աղոթքերանում և ասում. իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակն ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Եվ աշակերտների մոտ է գալիս և նրանց քնի մեջ է գտնում և ասում է Պետրոսին. այդպես 1 ժամ էլ չկարացիք ինձ հետ արթուն կենալ։ Արթուն կացեք և աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Ինչ նկատի ունի այս ասելով Հիսուսը, երբ որ ասում է հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Այսինքն հոգով, մտքով ինքը պատրաստ է այդ խաչելությանը գնալ, բայց մարմինը չի ուզում, որովհետև բնականաբար նա նաև մարդ էր երկրի վրա։ Դարձյալ երկրորդ անգամ Հիսուսը գնաց աղոթք արավ և ասեց. իմ հայր, եթե կարելի չէ, որ այս բաժակն ինձանից անցնի առանց իմ նրան խմելու, քո կամքը լինի։ Եվ գալով նրանց դարձյալ քնի մեջ է գտնում, որովհետև նրանց աչքերը ծանրացել էին։ Նրանց թողեց և դարձյալ գնաց։ Եվ երբ երրորդ անգամ աղոթք արավ և միևնույն խոսքը ասեց, այն ժամանակ գալիս է իր աշակերտների մոտ և նրանց ասում. այսուհետև քնեցեք և հանգստացեք, որովհետև ահա հասել է ժամը և մարդի որդին մատնվում է մեղավորների ձեռը։ Փաստորեն Քրիստոսը այստեղ տառապում է, որովհետև գիտի, որ ժամեր անց պիտի մահանա, և այն էլ ամենախայտառակ ու ցավոտ մահով, բայց միևնույնն է, աշակերտները, որոնք ասում են քեզ հետ մեռնելու էլ կգանք, նրանք քնում են, մի ժամ էլ չեն կարողանում նրա հետ արթուն մնալ և աղոթել, և
Միևնույնն է Քրիստոսը այդ տառապանքների ու այդ ապրումների մեջ հորն ասում է թող քո կամքը լինի։ Եվ նա տակավին խոսում էր, ահա Հուդան այն 12-ից մեկը եկավ եւ նրա հետ մեծ ամբողջ սրերով եւ բյուրերով քահանապետերի եւ ժողովրդի ծերերի կողմից։ Եվ նրանց մատնողը նրանց նշան էր տվել եւ ասել. որին որ համբուրեմ նա է, նրան բռնեցեք։ Եվ շուտով Հիսուսի մոտ եկավ եւ ասեց. բարև վարդապետ, եւ համբուրեց նրան։ Հիսուսն էլ ասեց նրան. ընկեր, ինչու համար եկար։ Եվ այն ժամանակ մոտ եկան Հիսուսին ձեռք ձգեցին եւ բռնեցին նրան։ Եվ ահա Հիսուսի հետ լինողներից մեկը ձեռքը մեկնեց, իր սուրը հանեց եւ քահանայապետի ծառային զարկելով ականջը կտրեց։ Այն ժամանակ Հիսուսը նրան ասեց. սուրը տեղը դիր, որովհետեւ բոլոր սուր վեր առնողները սրով պիտի կորչեն։ Կամ կարծում ես, թե չեմ կարող հիմա իմ հորն աղաչել, որ հասցնե ինձ ավելի քան 12 գունդ հրեշտակներ։ Բայց ինչպես կկատարվեն գրքերը, թե այդպես պետք է լիներ։ Այն ժամին Հիսուսն այն ամբոխներին ասեց. ինչպես մի ավազակի վրա սրերով ու բյուրերով դուրս եկաք բռնելու։ Ամեն օր ձեզ մոտ նստում էի եւ տաճարումը սովորեցնում էի եւ չբռնեցիք ինձ, բայց այս ամենը եղավ, որ մարգարեների գրքերը կատարվեն։ Այն ժամանակ բոլոր աշակերտները նրան թողեցին եւ փախան։ Արդեն հասկացան, որ Քրիստոսը բռնվում է եւ պետքա տարվի խաչելության եւ փախան։ Նրան այն աշակերտները, որ ընդամենը մի ժամ առաջ ասել էին քեզ հետ մեռնելու կգանք։ Բայց նրանք Հիսուսին բռնեցին, տարան Կայափյա քահանայապետի մոտ, ուր որ դպիրները եւ ծերերը ժողոված էին։ Պետրոսն էլ գնում էր նրա ետևից հեռվանց, մինչև քահանայապետի սրահը եւ ներս մտավ ծառաների հետ նստեց վերջը տեսնելու։ Թաքուն կամած գնում է Պետրոսը, որ տեսնի ինչա տեղի ունենում, բայց այնպես է գնում, որ չհասկանան, որ ինքը Քրիստոսի աշակերտն է։ Բայց քահանայապետերը եւ ծերերը բոլորը տեսան բայց քահանայապետերը եւ ծերերը եւ բոլոր ատյանը Հիսուսի դեմ սուտ վկայություն էին որոնում, որ նրան սպանեն, բայց չգտան։ Եվ թեպետ շատ սուտ վկաներ էին եկել, բայց չգտան, վերջապես 2 սուտ վկաներ առաջ եկան եւ ասեցին. Սա ասեց. ես կարող եմ Աստծո տաճարը քանդել եւ 3 օրում շինել նրան։ Եվ քահանայապետը վեր կացավ նրան ասեց. ոչինչ չես պատասխանում, դրանք ինչ են վկայում քեզ դեմ։ Եվ Հիսուսը լուռ էր կենում։ Եվ քահանայապետը պատասխանեց եւ ասեց նրան. երթում եմ տալիս քեզ կենթանի Աստծով, որ մեզ ասես, թե դու ես Քրիստոսն Աստծո որդին։ Հիսուսն էլ նրան ասեց. դու ասեցիր, սակայն ասում եմ ձեզ, որ հիմիկուց հետո կտեսնեք մարդի որդին զորության աջ կողմը նստած եւ երկնքի ամպերի վրա գալիս։ Այն ժամանակ քահանապետն իր հանդերձները պատառեց եւ ասեց, թե հայհոյեց, ել ինչ պետք են մեզ վկաներ։ Ահա հիմա դրա հայհոյանքը լսեցինք։ Ինչպես է ձեզ երևում։ Նրանք էլ պատասխանեցին եւ ասեցին. մահապարտ է։ Այն ժամանակ թքեցին նրա երեսին եւ բռունցքով ծեծեցին նրան, ոմանք էլ ապտակ տվին նրան ասելով. մարգարեացիր մեզ Քրիստոս, ով էր քեզ զարկողը։ Մենք այստեղ տեսնում ենք, որ նրան մատնողը, բռնողը եւ ծաղրողը եւ մահվան ուղարկողը դրանք քահանայապետերն էին։ Կրկնում եմ, քահանայապետերն էին, այսինքն Իսրայելի այն խավը, որոնք քահանաներ էին եւ որոնք հստակ գիտեին հին կտակարանը եւ գիտեին, որ Մեսիա է գալու, բայց նրանք կարծրացրել էին իրենց սրտերը եւ չէին ուզում Մեսիային ընդունել։ Եվ Պետրոսը դուրս նստած էր սրահումը եւ մեկ աղախին եկավ նրա մոտ եւ ասեց. դու էլ Գալիլեացի Հիսուսի հետ էիր։ Նա էլ բոլորի առաջին ուրացավ եւ ասեց. ես չեմ իմանում, թե դու ինչ ես ասում։ Եվ երբ որ նա դուրսը բակը գնաց, մի ուրիշը նրան տեսավ եւ այնտեղ լինողներին ասեց. սա էլ էր Նազովրեցի Հիսուսի հետ։ Եվ նա դարձյալ ուրացավ երթումով, թե ես այն մարդին չեմ ճանաչում։ Եվ քիչ ժամանակից հետո այնտեղ կանգնողները եկան եւ Պետրոսին ասեցին. ճշմարիտ դու էլ նրանցից ես, որովհետեւ քո խոսելն էլ քեզ հայտնի է անում։ Այն ժամանակ նա սկսեց անիծել եւ երթվել, թե այն մարդին չեմ ճանաչում։ Եվ շուտով հավը խոսեց։ Եվ Պետրոսը հիշեց Հիսուսի այն խոսքը, որ ասեց, թե հավը խոսելուց առաջ 3 անգամ կուրանաս ինձ։ Եվ դուրս գնաց, դառնապես լացավ։ 27 գլուխ։ Եվ երբ որ առավոտ եղավ, բոլոր քահանայապետերը եւ ժողովրդի ծերերը Հիսուսի դեմ խորհուրդ արին, որ սպանեն նրան, եւ նրան կապելով տարան եւ Պոնտացի Պիղատոս կուսակալին հանձնեցին։
Այն ժամանակ նրա մատնիչը Հուդան տեսնելով, որ դատապարտվեց, այսինքն Հիսուսը դատապարտվեց, զղջաց այն 30 արծաթը ետ դարձրեց քահանայապետերին եւ ծերերին եւ ասեց. Ես մեղ կործեցի, անմեղ արյուն մատնելով։ Նրանք էլ ասեցին. Մեզ ինչ, դու տես։ Եվ նա արծաթը գցեց տաճարի մեջ, հեռացավ եւ գնաց ինքն իրան խեղդեց։ Եվ քահանայապետերը եւ որ արծաթն առան ասեցին. Արժան չէ դրան գանձանակի մեջ ընդունել, որովհետեւ արյունի գին է։ Տեսեք, այստեղ ինչքան է նրանց պղծությունը երևում։ Ուրեմն այդ գումարը նրանք չեն վերցնում գանձանակի մեջ գցեն, որովհետև այդ գումարը արյունի վրա է ծախսված։ Այսինքն նրանք խաչում են Աստծո որդուն, սպանում են Աստծո որդուն 30 արծաթով, բայց նրանք այնքան սուրբ են, որ այդ 30 արծաթը, որ հետ են վերցրել, չեն գցում գանձանակի մեջ, որովհետև գանձանակը սուրբ է։ Պատկերացնում եք։ Եվ խորհուրդարին եւ նրանով բրուտի արտատեղը առան օտարականների գերեզմանատեղի համար։ Նրա համար այն արտատեղը արյունի արտ կոչվեցավ մինչև այսօր։ Այն ժամանակ կատարվեց Երեմիա մարգարեի ձեռով ասվածը եւ 30 արծաթ առան այն գնահատվածի գինը, որ Իսրայելի որդիներից ոմանք գնահատել էին, եւ նրան բրուտի արտին տվին, ինչպես որ հրամայեց ինձ Տերը։ Եվ Հիսուսը կանգնեց կուսակալի առաջը, այսինքն այդ որ կարդացի, որ ասում է Երեմիա մարգարեի ձեռով ասվածը, ես ինչու եմ միշտ նշում, որ 5 կտակարանը շատ կարևոր է, որովհետև 5 կտակարանը ամբողջովին մարգարեություն է Քրիստոսի գալստյան մասին։ Եվ Հիսուսը կանգնեց կուսակալի առաջը եւ կուսակալը հարցրեց նրան եւ ասեց. Դու ես հրյաների թագավորը։ Դու ես հրյաների թագավորը, հարցնում է։ Հիսուսն էլ ասեց նրան. Դու ես ասում։ Եվ երբ որ քահանապետերից եւ ծերերիցը ամբաստանվում էր, ոչինչ չպատասխանեց։ Այն ժամանակ Պիղատոսը ասեց նրան. Չես լսում, որ չափ բաներ են վկայում քեզ հակառակ։ Եվ նա նրան ոչ մի բան էլ չպատասխանեց, մինչև որ կուսակալն էլ շատ զարմացավ։ Բայց սովորություն էր կուսակալին տոնի ժամանակին մեկ կապված արձակել ժողովրդի համար, որին որ ուզեին, եւ այն ժամանակ մի նշանավոր բանտարկյալ ունեին անունը Բարաբբա։ Արդ երբ որ նրանք հավաքվեցան, Պիղատոսը ասեց նրանց. Ո՞րն եք ուզում, որ ձեզ համար արձակեմ, Բարաբբային, թե Հիսուսին, որ Քրիստոս է կոչվում, որովհետև գիտեր, որ նախանձով էին մատնել նրան։ Եվ երբ որ նա ատյան նստած էր, նրա կինը մարդ ուղարկեց, սա Պիղատոսի մասին է։ Նրա կինը մարդ ուղարկեց նրա մոտ եւ ասեց. Այդ արդար մարդի հետ գործ չունես, որովհետև շատ բաներ քաշեցի այսօր նրա պատճառով։ Բայց քահանայապետերը եւ ծերերը ժողովրդին համոզեցին, որ Բարաբբային ուզեն, իսկ Հիսուսին կորցնեն։ Եվ կուսակալը պատասխանեց եւ ասեց նրանց. Այս երկուսից ո՞րն եք ուզում, որ արձակեմ ձեզ համար։ Եվ նրանք ասեցին. Բարաբբային։ Պիղատոսն ասեց նրանց. Ապա ինչ անեմ Հիսուսին, որ Քրիստոս է կոչվում։ Ամենքը ասեցին. Թող խաչվի։ Եվ կուսակալն ասեց. Ապա ինչ չար բան է արել։ Բայց նրանք էլ ավելի էին աղաղակում եւ ասում. Խաչվի։ Պիղատոսն էլ երբ որ տեսավ, թե ոչինչ օգուտ չի անում, այլ ավելի խռովություն է լինում, ջուր առավ, ձեռքերը լվաց ժողովրդի առաջին եւ ասեց. Ես այս արդարի արյունից անմեղ եմ, դուք տեսեք։ Շատ ժամանակ մենք էլ ենք չէ անում, որպեսի չխառնվենք, որպեսի մեր կյանքը չվտանգենք, մեր անունը, մեր ստատուսը չվտանգենք, ձեռքներս լվանում ենք, կողքի ենք կանգնում։ Եվ բոլոր ժողովուրդը պատասխանեց եւ ասեց. Դրա արյունը մեզ վրա եւ մեր որդկանց վրա։ Այն ժամանակ նա Բարաբբային արձակեց նրանց համար եւ Հիսուսին ծեծելուց հետո հանձնեց, որ խաչվի։ Այն ժամանակ կուսակալի զինվորները Հիսուսին տարան պալատը եւ բոլոր զորագունդը հավաքվեց նրա վրա եւ նրան մերկացնելով նրա վրա մի կարմիր քղամիտ գցեցին եւ փշերից մի պսակ ոլորեցին նրա գլխին դրին եւ նրա աջ ձեռքին մի եղեգ եւ նրա առաջը ծուներ դնելով ծաղր էին անում եւ ասում. Ողջ լեր, հրյաների թագավոր, եւ նրա վրա թքելով եղեգն առնում էին եւ նրա գլուխը ծեծում։ Եվ երբ որ ծաղր արին նրան, կարմիր քղամիդը նրանից հանեցին եւ նրան հագցրին իր հանդերձները եւ տարան նրան խաչելու։ Սա մի ահավոր, մի սարսափելի տեսարան է, ես համոզված եմ, որ շատերդ էլ ֆիլմը դիտել եք եւ շատ եք ընկճվել այդ տեսարանը անգամ ֆիլմով նայելուց, բայց ես ուղղակի ամեն անգամ կարդալով զարմանում եմ եւ ուղեղս ուղղակի չի կարողանում ընկալել, թե ինչպես կարող էր հենց իր ժողովուրդը
այդպես վարվել իր փրկչի հետ։ Եվ երբ որ դուրս եկան, մի կյորենացի մարդ գտան անունը Սիմոն, նրան պահակ բռնեցին եւ որ նրա խաչը վեր առնե։ Որ այսինքն Քրիստոսի խաչը որ կրի, որովհետեւ Քրիստոսին արդեն այնքան ծեծել էին, էլ ուժ չուներ։ Եվ երբ որ Գողգոթա ասված տեղը եկան, որ գանկի տեղ ասել է, նրան լեղիի հետ խառնած գինի տվին խմելու։ Եվ երբ որ ճաշակեց, չէր կամենում խմել։ Սա ես մի փոքր ուշադրություն կդարձնեմ սրա վրա, որ լեղիի հետ խառնած գինին, որ տալիս են, դա մի փոքր ցավը մեղմացնելու համար է, բայց նա չխմեց։ Այնպես որ նա Քրիստոսն ամբողջ ուժով այդ տառապանքն ու ցավը կրել է իր վրա։ Եվ նրան խաչը հանելով բաժանեցին նրա հանդերձները, վիճակ գցելով, որ կատարվի մարգարեի ձեռով ասվածը, իմ հանդերձներն իրանց մեջ բաժանեցին եւ իմ պատմուճանի վրա վիճակ գցեցին։ Եվ նստած նրան պահում էին այնտեղ, եւ նրա հանցանքը գրված դրին նրա գլխի վերև. այս է Հիսուս, հրեից թագավորը։ Այն ժամանակ նրա հետ երկու ավազակներ խաչվեցան, մեկը աջ կողմին եւ մյուսը ձախ կողմին։ Եվ անցնող դարձողները հայհոյում էին նրան, իրանց գլուխները շարժելով եւ ասում էին. ով տաճարը քանդող եւ երեկորում շինող, ազատիր քեզ, եթե Աստծո որդի ես, իջիր խաչիցը։ Այնպես էլ քահանայապետերն էին ծաղարանում դպիրների եւ ծերերի հետ եւ ասում. ուրիշներին ազատեց, ինքն իրան չի կարողանում ազատել, թե որ Իսրայելի թագավորն է, իջնե հիմա խաչիցը եւ կհավատանք դրան։ Խաչի մահը դա անարգալից մահն էր, երբ որ մարդուն մերկացնում էին եւ խաչին էին գամում, դա այդպես էին վարվում ամենապիղծ ավազակների հետ եւ այդպես վարվեցին Քրիստոսի հետ, ու դա պահանջեցին քահանայապետերը, հավատացյալ ժողովուրդը։ Եվ հիմա էլ ծաղր են անում։ Աստծուն հուսացավ, հիմա թող նա փրկե նրան, եթե ուզում է դրան, որովհետև ասես թե Աստծո որդի եմ։ Միևնույնն էլ ավազակները, որ նա հետ խաչված էին, նախատում էին նրան։ Եվ ժամը 6-ից խավար եղավ բոլոր երկրի վրա մինչև ժամը 9։ Հիսուսը մեծ ձայնով աղաղակեց եւ ասեց. Էլի, Էլի, լամա սաբակթանի, այսինքն իմ Աստված, ինչու թողեցիր ինձ։ Այնտեղ կանգնածներից ոմանք էլ երբ որ լսեցին, ասում էին, թե Եղիային է կանչում դա։ Այս դեպքում, երբ որ Քրիստոսն ասում է իմ Աստված, ինչու թողեցիր ինձ, դա չի նշանակում, որ Աստված մոռացել էր Հիսուսին եւ թողել էր նրան, այլ պարզապես այդ պահին, այն մեղքը, որ Քրիստոսը մեզանից վերցրել էր եւ իր վրա էր կրում, այդ մեղքի պատը բաժանել էր իրեն հորից։ Դրա համար էր Քրիստոսը տառապանքով այդ խոսքերն արտահայտում։ Եվ շարունակությունը այնտեղ կանգնածներից ոմանք էլ երբ որ լսեցին, ասում էին, թե Եղիային է կանչում։ Եվ շուտով նրանցից մեկը վազեց, մի սպունգ առավ, քացախով լցրեց եղեգի վրա անցրեց եւ նրան տվավ, որ խմե։ Եվ մյուսներն էլ ասում էին, թող տեսնենք, թե Եղիան կգա դրան փրկի։ Հիսուսը դարձյալ մեծ ձայնով կանչեց եւ արձակեց հոգին։ Մյուս ավետարաններում ասում է եւ Հիսուսն աղաղակեց եւ ասեց. Տեր ների նրանց, որովհետեւ չգիտեն ինչ են անում, ու նաեւ ասեց. Տեր, ահա քո ձեռքն եմ հանձնում իմ հոգին եւ մահացավ։ Եվ ահա տաճարի վարագույրը երկու ճղվեցավ վերևից մինչև ցածը, եւ երկիրը շարժվեց, այսինքն երկրաշարժ եղավ, եւ քարերը պատռվեցին, եւ գերեզմաններ բացվեցան, եւ շատ սուրբ ննջեցյալ մարմիններ հարություն առան, եւ գերեզմաններից դուրս գալով նրա հարությունից հետո սուրբ քաղաքը մտան, այսինքն Երուսաղեմ, եւ շատերին երևեցան։ Այստեղ Քրիստոսի մահով գերեզմաններ է բացվում եւ շատ սուրբեր հարություն են առնում։ Պատկերացնում եք, նրա մահն էլ էր նույնիսկ զորավոր։ Բայց հարուրապետը եւ նրանք, որ նրա հետ Հիսուսին պահում էին, երբ որ երկրաշարժը եւ այն եղածները տեսան, հարուրապետը դա հռով միացիա։ 100 հոգու պետ։ Երբ որ այդ ամենը տեսան, շատ վախեցան եւ ասեցին. ճշմարիտ, որ սա Աստծո որդի էր։ Եվ այնտեղ շատ կանայք
կային, որ հեռվանց մտիկ էին տալիս, որ Գալիլեայից Հիսուսի ետևից եկան նրան ծառայություն անելու։ Նրանց միջում էր նաև Մարիամ Մագդաղենացին, Մարիամ Հակոբի և Հովսեփի մայրը և Զեբեդիայի որդկանց մայրը։ Եվ երբ որ իրիկուն եղավ, Արմիաթայից մի հարուստ մարդ եկավ, անունը Հովսեփ, որ ինքն էլ աշակերտ եղած էր Հիսուսին։ Սա գնաց Պիղատոսի մոտ և Հիսուսի մարմինը խնդրեց, և այն ժամանակ Պիղատոսը հրամայեց, որ մարմինը տրվի։ Եվ Հովսեփը մարմինն առնելով մաքուր կտավով պատանեց և դրավ իր նոր գերեզմանի մեջ, որ վեմի մեջ փորել էր, և գերեզմանի դռանը մի մեծ քար թավալեց ու գնաց։ Այստեղ ես մի փոքր կկարդամ Հովհաննեսի ավետարանում Քրիստոսի խաչելության պատմությունը, այստեղ ասում է. Սրանից հետո Հիսուսն իմանալով, որ ամեն բան արդեն լրացած է, որպեսի գրվածը կատարվի, ասեց. Ծարավ եմ, և մի աման կար քացախով լիքը, և նրանք մի սպունգ լցրին քացախով և զոպայի մշտիկի վրա դրած նրա բերանին մոտեցրին։ Եվ երբ որ Հիսուսը քացախն առավ, ասեց. կատարված է, և գլուխը խոնարհեցրեց, հոգին ավանդեց։ Բայց հրեաները, որովհետև ուրբաթ օր էր, որպեսի մարմինները չմնան խաչի վրա շաբաթ օրը, որովհետև այդ շաբաթ օրը մեծ էր, Պիղատոսին աղաչեցին, որ նրանց սրունքները ջարդեն և վեր առնվեն։ Ինչու էին ուզում սրունքները ջարդեին, որովհետև եթե խաչի վրա մնային, մի քանի օր նրանք չէին մեռնի։ Եվ նաև մի քանի օր հնարավոր է 1 և 2 օր նրանք չէին մեռնի, որովհետև խաչելությունից այդքան արագ չէին մեռնում։ Եվ նրանք չէին ուզում շաբաթ օրը, որովհետև տոներն էր, չէին ուզում, որ այդ մարմինները մնան խաչի վրա եւ այլն, ուզում էին իրանց արդարացնեին, շուտ առնեին խաչի վրայից, գնային ազատվեին, այդ մեղքը իրանց վրայից լվանային ու գնային Զատիկը վայելեին։ Եվ զինվորներն էլ եկան եւ առաջինի սրունքները ջարդեցին, այնպես էլ մյուսի, որ նրա հետ խաչված էր։ Բայց երբ որ Հիսուսի մոտ եկան եւ տեսան նրան արդեն մեռած, նրա սրունքները չջարդեցին։ Այլ զինվորներից մեկը գեղարդով նրա կողը խոցեց եւ շուտով արյուն եւ ջուր դուրս եկավ։ Եվ նա, որ այս տեսավ, վկայեց, եւ նրա վկայությունը ճշմարիտ է։ Եվ նա գիտե, որ ճշմարիտ է ասում, որ դուք հավատաք, որովհետև այս բաները եղան, որ գրվածը կատարվի, թե նրա ոսկորը չպիտի փշրվի։ Եվ դարձյալ մի ուրիշ գրվածք ասում է, թե մտիկ կտան նրան, որ խոցեցին։ Սրանք բոլորը մարգարեություններ են 5 կտակարանից, որ նրա սրունքը չպիտի ջարդվի։ Մենք դա տեսանք, որ նրա սրունքը չջարդեցին, որովհետև նա արդեն մահացած էր։ Եվ ինչու կողը խոցեցին, համոզվելու համար, որ նա մահացել է, մի հատ էլ ուզեցին համոզվեն եւ վերջնական սպանեն Քրիստոսին։ Եվ ասում է ջուր եւ արյուն եկավ։ Քրիստոսը մահացել էր արդեն խաչի վրա, բայց նա չէր մահացել այդ խաչի մեխերից ու տանջանքներից։ Նա մահացել էր կաթվածից, սրտի կաթվածից։ Միայն սրտի կաթվածի դեպքում է, որ ջուր եւ արյուն է գալիս, այդպիսի վարկած կա, բժիշկներն են ասում, գիտնականներն են ասում, ես Աստվածաշունչը դրա մասին չի խոսում, բայց ասում է, որ կողը խոցելուց հետո արյուն եւ ջուր եկավ, որը խորհրդանշում է, որը ցույց է տալիս, որ Քրիստոսը մահացել էր սրտի կաթվածից, այսինքն այն ցավը, որ նա կրում էր, նրան սրտի կաթվածի էր հասցրել, այն հոգեկան ցավը, որ նա կրում էր, մարդկանց մեղքերն իր վրա վերցնելով, հորից բաժանվելով եւ իր իսկ ժողովրդի կողմից անարգված գտնվելով ու մահվան տարվելով։ Սրանց հետո Պիղատոսին աղաչեց Հովսեփը, որ Արիմեաթայից էր, որ վերցնի եւ տանի Հիսուսի մարմինը դնի գերեզման։ Եվ Հովսեփը մարմինն առնելով մաքուր կտավով պատանեց եւ դրավ նրան իր նոր գերեզմանի մեջ, որ վեմի մեջ փորել էր, եւ գերեզմանի դռանը մի մեծ քար թավալեց, գնաց։ Եվ այնտեղ էր Մարիամ Մագդաղենացին եւ մյուս Մարիամը գերեզմանի դիմացը նստած։ Եվ հետեւյալ օրը, որ ուրբաթից հետո է, այսինքն շաբաթը, քահանայապետերը եւ փարիսեցիները հավաքվեցին Պիղատոսի մոտ եւ ասեցին.
Տեր հիշում ենք, որ այն մոլորեցուցիչը, Քրիստոսի մասին են խոսում, դեռ կենթանի ասում էր. 3 օրից հետո հարություն կառնեմ։ Ուրեմն հրամայիր, որ մինչև 3-րդ օրը գերեզման նզգուշությունով պահեն, եւ միգուցե աշակերտները գան նրան գողանան եւ ժողովրդին ասեն, թե մեռելներից հարություն առավ։ Եվ հետին մոլորությունը չար լինի, քան թե առաջինը։ Պիղատոսն էլ ասեց նրանց. ունեք պահապան զինվորներ, գնացեք զգուշ պահեցեք, ինչպես գիտեք։ Նրանք էլ գնացին գերեզմանին պահպանություն արին, քարը կնքելով պահապան զինվորների հետ։ Եվ շաբաթ իրիկունը, որ միաշաբաթ էր լուսանում, այստեղ մի փոքրիկ արդեն կարդում եմ 28-րդ գլուխը, Մատթեոս ավետարանի վերջին գլուխն եմ կարդում, որտեղ որ Քրիստոսի հարությանն ենք ականատես լինելու։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնենք շաբաթ իրիկունի միաշաբաթի վրա։ Եվ շաբաթ իրիկունը, որ միաշաբաթ էր լուսանում։ Այսինքն այդ որ օրն է, եթե շաբաթի իրիկունն էր, այսինքն կիրակին էր լուսանում, չէ՞։ Կիրակին կոչվում է միաշաբթի։ Շաբաթն սկսվում է միաշաբթիից։ Այդ հետո է, որ կրոնական առաջնորդները դարձրել են միաշաբթին կիրակի եւ շաբաթվա վերջին օրը։ Բայց այստեղ Աստվածաշնչում հստակ գրված է։ Եվ շաբաթ իրիկունը, որ միաշաբաթ էր լուսանում, Մարիամ Մագդաղենացին եկավ եւ մյուս Մարիամը գերեզմանը տեսնելու։ Եվ ահա մեծ շարժ եղավ, որովհետեւ Տիրոջ հրեշտակը երկնքից իջավ գնաց, դռնից այն քարը հեռու թավալեց եւ նրա վրա նստեց։ Եվ նրա կերպարանքը փայլակի պես էր եւ նրա հագուստը ձյունի պես սպիտակ։ Եվ նրա ահից պահապանները շփոթվեցան եւ մեռելին նման եղան, այսինքն ընկան։ Եվ հրեշտակը պատասխանեց եւ այն կանանցը ասեց. «Մի վախենաք դուք, գիտեմ, որ խաչված Հիսուսին եք որոնում։ Այստեղ չէ, որովհետև հարություն առավ, ինչպես ասեց։ Եկեք տեսեք այն տեղը, ուր Տերը պառկած էր։ Եվ շուտով գնացեք նրա աշակերտներին ասեք, թե հարություն առավ մեռելներիցը, եւ ահա նա ձեզանից առաջ Գալիլեա կգնա, այնտեղ նրան կտեսնեք։ Ահա ասեցի ձեզ։ Եվ նրանք շուտով գերեզմանից դուրս եկան վախով եւ մեծ ուրախությունով եւ վազում էին նրա աշակերտներին պատմելու։ Եվ երբ որ գնում էին, որ նրա աշակերտներին պատմեն, ահա Հիսուսը պատահեց նրանց եւ ասեց. «Ողջույն ձեզ»։ Եվ նրանք մոտ եկան, նրա ոտները բռնեցին եւ նրան երկրպագություն արին։ Այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց. «Մի վախեցեք, գնացեք իմ եղբայրներին ասեք, որ գնան Գալիլեա եւ այնտեղ կտեսնեն ինձ»։ Եվ երբ որ նրանք գնացին, ահա պահապան զինվորներից ոմանք եկան քաղաքը եւ պատմեցին քահանայապետերին բոլոր եղածները։ Եվ նրանք ծերերի հետ հավաքված խորհուրդ արին եւ շատ փող տվին զինվորներին եւ ասեցին. «Ասեցեք, թե նրա աշակերտները եկան եւ գողացան նրան, երբ որ մենք քնած էինք»։ Այստեղ իհարկե ծիծաղելի է, որովհետեւ հռովմիացի զինվորը չէր կարող պահպանության ժամանակ քնել, որովհետեւ հռովմիացի զինվորը եթե պահպանության ժամանակ, պոստում կանգնած ժամանակ քներ, նրան մահ էր սպառնում։ Ուստի դա ուղղակի ծիծաղելի է։ Եվ եթե այդ լուրը կուսակալին հասնի, մենք կհամոզենք նրան եւ ձեզ անհոգ կանենք։ Եվ նրանք փողն առնելով այնպես արին, ինչպես սովորացրել էին, եւ այս բանը հռչակվեցավ հրեաների մեջ մինչեւ այսօր։ Հիշեցնեմ, որ սա անում էին հրեա քահանայապետերը։ Բայց 11 աշակերտները գնացին Գալիլեա այն սարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր, եւ երբ որ նրան տեսան, երկրպագություն արին նրան, բայց ոմանք երկմտեցին։ Եվ Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց եւ ասեց. «Ամեն իշխանություն ինձ տրվեցավ երկնքում եւ երկրումս, ուրեմն գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունովը, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի, պահեն, եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչեւ աշխարհի վերջը»։ Ամեն։ Այստեղ ուղղակի հրաշալի տեսարան է, որովհետեւ Քրիստոսը մեր Տերն ու Փրկիչը հարություն է առել, որովհետև մահը նրան չկարողացավ պահել, որովհետև մահը դա սատանայինն է, իսկ Աստված շատ ավելի հզոր է, եւ նրա հարությունով մենք վերամիավորվեցինք մեր Աստծո հետ, մեր Փրկչի հետ, եւ հնարավորություն մեզ վերադարձվեց երկնային արքայությունը ժառանգելու։ Եվ մեզ ոչ մի բան, բացի մեր սեփական ընտրությունից, ոչ մի բան չի կարող խանգարել, որ մենք
երկնային արքայությունը ժառանգենք։ Երբ որ տեսնում եք, որ մարդիկ քարոզում են եւ ավետարանում են եւ շատ խոսում են Աստծո մասին, մի նեղվեք սիրելիներ, որովհետեւ Աստվածաշունչն է այդպես ասում, որովհետեւ Քրիստոսն է պատվիրել, ասում է գնացեք եւ ավետարանեք, պատմեք աշխարհին, ամբողջ աշխարհին։ Դա քրիստոնյաների միսիան է, դա է գլխավոր նպատակը քրիստոնյայի այս կյանքում, որ մարդկանց պատմի Քրիստոսի եւ հավիտենական կյանքի մասին։ Եվ ինչպես տեսակ, Քրիստոսը որպես մեր Զատիկ մորթվեց, որպես մեր գառ մորթվեց, նրա արյունով մենք փրկվեցինք մեղքի ստրկությունից եւ նրա հարությամբ մենք նորից հաղթանակած դուրս եկանք եւ հավիտենական կյանքը ժառանգելու առավելությունը նորից ետ ստացանք, որովհետև մենք այն կորցրել էինք, երբ Ադամն ու Եվան մեղանչեցին եւ ընտրեցին սատանային Աստծո փոխարեն։ Այսպիսով մենք տեսանք, թե ինչ է խորհրդանշում իրենից Զատիկը, ինչ կապ ունի այն Քրիստոսի հետ, եւ որ այլևս մենք չպետք է որևէ տրադիցիոն Զատիկ նշենք, իսկ եթե այս ամենից հետո որոշում ենք նշել, ապա բարի լինենք եւ այն նշենք ըստ Աստծո խոսքի, որ ես կարդացի Ելից գրքից։ Թլպատվենք, ուտենք ընդամենը անթթ խմոր հաց եւ ոչխար իր փորոտիկով եւ ամեն ինչով խորոված, ոչխար կամ այծ, մի ամբողջ շաբաթ, ուրիշ ոչինչ։ Այդ դեպքում ես կհամարեմ, որ մենք իսկապես 5 տակարանյան Զատիկ ենք նշում, բայց մենք դրա կարիքը չունենք, որովհետև Քրիստոսը եկավ եւ կատարեց Զատիկի իրական խորհրդանիշը, թափելով իր արյունը եւ հարություն առնելով մեզ համար։ Շնորհակալ եմ ունկնդրելու համար, Աստված ձեզ օրհնի, պահպանի, լցնի իր անսահման սիրով եւ երկնային արքայությունում բոլորով հանդիպենք։